Քառորդի և 44-օրյա պատերազմի մասնակիցները, որոնք գործազուրկ են, կարող են սովորել, ստանալ նոր մասնագիտություն և աշխատանք։ Ուսման տևողությունը մինչև 5 ամիս է, եւս 3 ամիս փորձաշրջան գործատուի մոտ։ Պետությունը փոխհատուցելու է մինչև 50,000 դրամ ուսման վարձը և կրթաթոշակ է վճարելու նվազագույն աշխատավարձի կեսի չափով։ Մենք նաև այս նախագծով նախատեսել ենք, որ ուսուցման ժամանակահատվածում մենք իրեն տալու ենք նաև կրթաթոշակ յուրաքանչյուր ամիս 34,000 դրամ։ Ինչու 34, որովհետև այս պահին նվազագույն ամսական աշխատավարձը 60,000 դրամ է։ Մասնագիտություն ստանալուց հետո 1 տարվա աշխատանքային պայմանագիր կնքելու դեպքում պետությունը գործատուին կտրամադրի 300,000 դրամ։ Կրկին պայմանը մեկն է՝ 1 տարվա պայմանագրի առկայություն, հա, առնվազն 1 տարվա պայմանագրի առկայություն, եւ միանվագ գործատուին տրամադրում է 300,000 դրամի չափով աջակցություն։ Անկամ գործատուն ազատ ընտրելու այդ գումարը վերցնել հենց ամենասկզբից, թե երբ որ 1 տարի շարունակ աշխատանքային հարաբերությունները կտևեն եւ 1 տարին կավարտվի, դրանից հետո ինքը կդիմի եւ կստանա այդ 300,000 դրամը։ Այս տարի պիլոտային ծրագրով նախատեսվում է վերապատրաստել եւ աշխատանքի տեղավորել 200 շահառուի։ Ժորա Սարգսյանը հայտնեց, որ թափուր աշխատատեղեր կան տեղեկատվական տեխնոլոգիաների սպասարկման մարքեթինգի իրավաբանական ծառայությունների ոլորտներում։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։